Այսօրվա մամուլն եմ թերթում ու տարբեր վերնագրեր եմ կարդում։ Իշխանությունը արշավներ է իրականացնում եկեղեցու դեմ, ուրեմն Հովհաննավանքի պատարագը ֆեյք էր, կոմպրոմատներ են հավաքում հոգևորականների դեմ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ես ուզում եմ մի կողմ թողնենք բոլոր վերնագրերը, քննարկումները եւ վերադառնանք մեկ հիմնական հարցին։ Կտրիչ Ներսիսյանը, վեհափառ տերը, զավակ ունի եւ խախտել է կուսակցության ուխտը։ Եվ սա է եղել ամենաառաջին հիմնական հարցը, որին մինչեւ հիմա որևէ մեկը չի պատասխանել եւ Մայր Աթոռն էլ չի հերքել։ Եվ հետեւաբար այս հարցն է հիմնական հարցը, որը հնչում է եւ չունի մինչեւ հիմա պատասխան։ Եվ հատկապես հետաքրքրական է բոլոր այն մարդկանց կարծիքը, ովքեր պաշտպանում են Կտրիչ Ներսիսյանին։ Սիրելի քաղաքացիներ, հատկապես ընդդիմադիր կամ հակադիր հայացքներ ունեցող քաղաքացիներ, դուք հաշտ եք այն մտքի հետ, որ ուրեմն վեհափառ տերը կարող է լինել մի մարդ, ով խախտել է կուսակրոնության ուխտը եւ զավակ ունի։ Սա է հիմնական հարցը։ Եվ խնդրում եմ այս հարցին ուղիղ պատասխանեք, որովհետեւ մնացած բոլոր հարցերը երկրորդական են, ածանցյալ են, մեծ հաշվով մանիպուլատիվ են եւ չեն բխում իրականությունից։ Դուք հաշտ եք, որ վեհափառ տերը լինի մի մարդ, ով խախտել է կուսակրոնության ուխտը։